Հոկտեմբերի 10-ին ժամը 22-ին 10-ի սահմաններում Ադրբեջանի զինված ուժերի ստորաբաժանումները տարբեր տրամաչափի հրաձգային զինատեսակներից կրակ են բացել հայ-ադրբեջանական սահմանի արևելյան հատվածում տեղակայված հայկական մարտական դիրքերի ուղղությամբ։ Ինչպես հաղորդում են Պաշտպանության նախարարությունից, պատասխանատվորձություններով հակառակորդի կրակը լրացվել է։ Հայկական կողմից կորուստներ չկան։ Պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանը նախորդին ընդունել է Ֆրանսիայի նախագահի գրասենյակի խորհրդական Իզաբել Դյումոնին։ Հանդիպմանը մասնակցել է նաև Հայաստանում Ֆրանսիայի արտակարգ և լիազոր դեսպան Ան Լյույոն։ Սուրեն Պապիկյանը շնորհակալություն է հայտնել Ֆրանսիայի կառավարությանը Հայաստանի ինքնիշխան տարածքի նկատմամբ Ադրբեջանի լայնածավալ ագրեսիան խստորեն դատապարտելու ճշգրիտ և հասցեական գնահատականներ տալու, ինչպես նաև տարածաշրջանում խաղաղության հաստատման ջանքերին աջակցելու համար։ Պաշտպանության նախարարը ներկայացրել է ադրբեջանական ագրեսիայի հետևանքով ստեղծված իրադրությունը։ Դյումոնը վերահաստատել է ֆրանսիական կողմի դիրքորոշումը, ըստ որի ադրբեջանական զինված ուժերը պետք է դուրս բերվեն Հայաստանի ինքնիշխան տարածքից, իսկ արկախնդիրները պետք է լուծվեն բացառապես խաղաղ ճանապարհով։ Հանդիպման ընթացքում քննարկվել են նաև պաշտպանական ոլորտում հայ-ֆրանսիական համագործակցությունը, մասնավորապես սեպտեմբերի 27-ին Հայաստանի պաշտպանության նախարարի Ֆրանսիա կատարած այցի ընթացքում ձեռք բերված պայմանավորվածությունների իրականացման առնչվող հարցեր։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը հեռախոսազրույց է ունեցել Միացյալ Նահանգների պետքարտուղար Անթոնի Բլինքենի հետ, տեղեկացնում են կառավարությունից։ Վարչապետը բարձր է գնահատել սեպտեմբերի 13-ին 14-ին ադրբեջանական զինված ուժերի կողմից Հայաստանի ինքնիշխան տարածքի նկատմամբ ձեռնարկված ագրեսիայի հետևանքների վերացմանը միտված ամերիկյան կողմի ջանքերը և կարևորել այդ ուղղությամբ հետևողական քայլերը։ Կողմերը ընդգծել են ադրբեջանական զինված ուժերի Հայաստանի ինքնիշխան տարածքից դուրս բերման և հրադադարի ռեժիմի անվերապահ պահպանման հրաժեշտությունը։ Զրուցակիցները անդրադարձել են հոկտեմբերի 6-ին Պրահայում տեղի ունեցած Հայաստանի վարչապետի, Ֆրանսիայի նախագահի, Եվրոպայի խորհրդի նախագահի և Ադրբեջանի նախագահի քառակողմ հանդիպման արդյունքներին։ Կարևորվել է ՄԱԿ-ի կանոնադրության և 1991 թվականի Ալմաաթայի հռչակագրի հիման վրա Հայաստանի և Ադրբեջանի միջև խաղաղության պայմանագրի մշակման, ինչպես նաև սահմանազատման աշխատանքների իրականացման և հայ-ադրբեջանական սահմանին Եվրամիության քաղաքացիական առաքելության գործունեության ապահովումը։ Անդրադարձ է կատարվել Լեռնային Ղարաբաղի հայության անվտանգության և իրավունքների պաշտպանությանը, Ստեփանակերտի և Բաքվի միջև քննարկումների համար միջազգային մեխանիզմի ստեղծմանը, Ադրբեջանում պահվող հայ ռազմագերիների վերադարձի ապահովմանը վերաբերող հարցեր։ Վարչապետն իր տպավորություններն է կիսել նաև Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայեփ Էրդողանի հետ հանդիպման վերաբերյալ։ Անթոնի Բլինքենը հայտնել է Միացյալ Նահանգների պատրաստակամությունը առաջիկայում ևս նպաստելու բանակցային գործընթացին ու հարավային Կովկասում խաղաղության ու կայունությանը։ Երորյա պաշտոնական այցով Ռուսաստանի Դաշնությունում գտնվող Հայաստանի ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանի գլխավորած պատվիրակությունը Ռուսաստանի Դաշնության պետական դումայի նախագահ Վյաչեսլավ Վոլոդինի առաջարկով հոկտեմբերի 11-ին հանդիպել է պետական դումայի Միացյալ Ռուսաստան կուսակցության խմբակցության ներկայացուցիչների հետ։ Հանդիպման սկզբում Ալեն Սիմոնյանն ասել է, որ ռուս գործընկերներից ակնկալում է արդյունավետ և անկեղծ համագործակցություն անվտանգության և տարածաշրջանում տևական խաղաղության հասնելու հարցերում։ Մենք հիմա շատ անհանգիստ ժամանակներում ենք ապրում, ինչն անմիջական ազդեցություն է ունենում երկրների ու ժողովուրդների վրա, ընդգծել է նա։ Ռուս գործընկերները մատնանշել են համատեղ նախագծերի հաջող իրականացման փաստը, մասնավորապես բարձր է գնահատվել միջխորհրդարանական բարեկամական խմբերի փոխգործակցությունը։ Քննարկվել է հայ-ադրբեջանական սահմանում տիրող իրավիճակը։ Հայաստանի ազգային ժողովի նախագահը տեղեկացրել է, որ սահմանում ադրբեջանական զինված ուժերը 3 կրկին հրաձգություն է իրականացրել։ Հայկական կողմը ռուս գործընկերների է փոխանցել ադրբեջանական ագրեսիայի հետևանքով Ջերմուկ առողջարանային քաղաքում ստեղծված իրավիճակը, ենթակառուցվածքներին հասցված վնասները։ Մենք որպես իշխող կուսակցություն պատրաստակամ ենք ձեր բարձրացրած հարցերի շուրջ տարբեր ձևաչափերի քննարկումներ և խորհրդակցություններ անցկացնել, նշել է խմբակցության ղեկավար Վլադիմիր Վասիլևը։ Քննարկվել են Ռուսաստանում ապրող հայերի կենսագործունեությանն առնչվող այլ հարցեր։
Իմ երկիրը, իմ ժողովրդավար երկիրը վերջերս հարցակման է ենթարկվել իր ավտորիտար հարևանի կողմից, հարցակումը եղել է բոլորովին անհիմն ու չարդարացված։ Շատ խաղաղ բնակիչներ են զոհվել, վնասվել են բնակավայրեր, քաղաքացիական ենթակառուցվածքներ։ Ելույթ ունենալով Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վեհաժողովում այս մասին հայտարարել է հայաստանյան պատվիրակության ղեկավար ազգային ժողովի փոխնախագահ Ռուբեն Ռուբինյանը։ Դիմելով եվրոպացի գործընկերներին հայաստանցի պատգամավորն հարցրել է, ինչու նման բան տեղի ունեցավ, քանի որ ագրեսորը նախկինում չդատապարտվեց։ Սա այն դեպքն է, որ ավտորիտար իշխանությունը հարձակվում է իր դեմոկրատ հարևանի վրա և օկուպացնում է նրա տարածքը։ Դա պետք է դատապարտվի։ Ադրբեջանական զորքերը պետք է անհապաղ հեռանան հայկական տարածքից, իսկ հայ ռազմագերիները պետք է ազատ արձակվեն։ Խոսքը ամփոփել է Ռուբեն Ռուբինյանը։ Մարդու իրավունքների պաշտպանը հանդիպել է ԵԱՀԿ Մինսկի խմբի Ֆրանսիայի համանախագահ Բրիս Ռոքֆոին։ Հանդիպման ընթացքում պաշտպանը ներկայացրել է Ադրբեջանի զինված ուժերի կողմից Հայաստանի վրա հարձակման հետևանքները, անդրադառնալով միջազգային մարդասիրական իրավունքի և մարդու իրավունքների կոպիտ ու շարունակվող խախտումներին։ Իր խոսքում պաշտպանը ներկայացրել է հայ զինծառայողների, մասնավորապես կանանց նկատմամբ Ադրբեջանի զինված ուժերի կողմից իրականացված խոշտանգումների անմարդկային ու նվաստացնող վերաբերմունքի դեպքերը, ինչպես նաև փոխանցել պաշտպանի հաստատության կողմից այս փաստերը ամրագրող ոչ հրապարակային զեկույցը։ Իր խոսքում պարոն Ռոքֆոյը կարևորել է պաշտպանի հաստատության կողմից իրականացվող աշխատանքները և հայտնել պատրաստակամություն շարունակելու համագործակցությունը։ Հանդիպմանը ներկա է եղել նաև Հայաստանում Ֆրանսիայի արտակարգ և լիազոր դեսպան Ան Լյուոն։ Եվրոպայի խորհրդի գլխավոր քարտուղար Մարիա Պեչինովիչ Բուրիչը նամակ է հղել Ադրբեջանի արտաքին գործերի նախարար Ջեյհուն Բայրամովին, խնդրելով ադրբեջանցի զինծառայողների կողմից հայ ռազմագերիներին գնդակահարելու տեսանյութի առնչությամբ մանրամասն ու ճշգրիտ տեղեկատվություն տրամադրել։ Հաշվի առնելով վերջերս ստացված տագնապալի ու սարսափելի հաղորդումները, ձեր նախարարությունից ակնկալում եմ ստանալ մանրամասն և արժեքավոր տեղեկատվություն այն միջոցառումների մասին, որ ձեռնարկել են ադրբեջանի իշխանությունները մարդու իրավունքների Եվրոպական կոնվենցիայի 2-րդ հոդվածների համապատասխան։ Նկատի ունեմ վերջին տեսանյութերը, որտեղ պատկերված է հայ ռազմագերիների նկատմամբ ծայրահեղ բռնություն, այդ թվում արտադատական սպանություններ, ասված է նամակում։ Խնդրում եմ իգիտություն ընդունել, որ Եվրոպայի խորհուրդը մարդու իրավունքների Եվրոպական կոնվենցիայի մանդատի համաձայն հետևողական է լինելու այս հարցում, որպեսզի երաշխավորի կազմակերպության ստանդարտների նկատմամբ ամբողջական հարգանքը հավելել է Բուրիչը։ Գլխավոր քարտուղարը հիշեցրել է իր նախորդ հայտարարություններն այն մասին, որ Եվրոպայի խորհրդի անդամ երկրների միջև անհամաձայնություն պետք է լուծվեն խաղաղ բանակցությունների միջոցով։ Ձեր երկրի և Հայաստանի բարձրագույն ղեկավարության մակարդակով ուղիղ շփումները խոստումնալից են և պետք է շարունակվեն։ Նախագահ Վահագն Խաչատուրյանը հրամանագիր է ստորագրել, որով քննիչների է պարգևատրել։ Հիմք ընդունելով վարչապետի միջնորդությունը համաձայն սահմանադրության 136-րդ հոդվածի, ինչպես նաև Հայաստանի Հանրապետության պետական պարգևների և պատվավոր կոչումների մասին օրենքի 5-3-րդ հոդվածի առաջին մասի, իրավակարգի է, որ իրականության ամրապնդման գործում ներդրած ավանդի համար Մխիթար Գոշի մեդալով պարգևատրել Ազատ Լյուդվիգի Գևորքյանին, Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեի տարածքային քնչական վարչությունների գործունեության վերահսկողության գլխավոր վարչության պետ Արմեն Սամվելի Հովանիսյանին, քնչական կոմիտեի զինվորական քնչական գլխավոր վարչության հատկապես կարևոր գործերի քննության վարչության հատկապես կարևոր գործերով ավագ քննիչ, նշվում է հրամանագրում։ Ուկրաինայում Հայաստանի դեսպանությունը շարունակում է աշխատել միաժամանակ ձեռնարկելով անվտանգության անհրաժեշտ և հասանելի միջոցները։ Արմենպրեսի հարցմանի պատասխան այս մասին ասել է Հայաստանի արտգործնախարարության մամուլի քարտուղար Վահան Հունանյանը։ Հունանյանը նաև հայտնել է, որ հոկտեմբերի 10-ին Կիևին հասցրած հարվածներից դեսպանության շենքը չի վնասվել։ Արդարադատության նախարարի պարտականությունները կատարող Գրիգոր Մինասյանը հանդիպել է Հայկական բարեգործական ընդհանուր միության նախագահ Պերթ Սեթրակյանի և Հայկական բարեգործական ընդհանուր միության հայաստանյան գրասենյակի նախագահ Վազգեն Յակուբյանի հետ։ Հանդիպումը նպատակ ուներ քննարկել Հայաստանում արբիտրաժի ոլորտի բարեփոխումները, ինչպես նաև նոր արբիտրաժային կենտրոնի ստեղծման և այդ գործընթացին Հայկական բարեգործական ընդհանուր միության աջակցության հետ կապված հարցերը։ Գրիգոր Մինասյանը ներկայացրել է Հայաստանում նոր արբիտրաժային կենտրոնի ստեղծման ծրագիրը, նշելով դրա նախապատմությունը, արդեն իսկ կատարված աշխատանքները և ծրագրված հաջորդիվ քայլերը։ Հայկական բարեգործական ընդհանուր միության նախագահ Պերթ Սեթրակյանը նույնպես կարևորել է Հայաստանում արբիտրաժի ոլորտի զարգացման անհրաժեշտությունը, նշելով, որ Հայկական բարեգործական ընդհանուր միությունը դեռևս 2019 թվականի
թվականից մեծ հետաքրքրություն է ցուցաբերում այդ ուղղությամբ ընթացող գործընթացների հանդեպ։ Համփոփելով հանդիպումը, կողմերը երկուստեք կարևորել են համագործակցությունն այս հարցում, ընդգծելով հայկական բարեգործական ընդհանուր միության սկզբունքային պատրաստակամությունը Հայաստանում նոր արբիտրաժային կենտրոնի ստեղծմանն աջակցելու կապակցությամբ։ Արցախի ազգային ժողովի նախագահ Արթուր Թովմասյանը ողջույնի խոսք է հղել Արցախի հոգևոր ու մշակութային ժառանգության պաշտպանության խնդիրներն ու վտանգները խորագրով միջազգային գիտաժողովի մասնակիցներին։ Նա իր ելույթում նշել է, որ այսօր Արցախը կանգնած է ոչ միայն մշակութային ժառանգության ոչնչացման վտանգների, այլև գոյաբանական սպառնալիքների առջև։ Բացահայտ ճշմարտություն է, որ Ադրբեջանն իր ձևավորումից ի վեր վարել է հակահայ պետական քաղաքականություն, որի հիմքում եղել և շարունակում է մնալ հայ ինքնության և մշակութային արժեքների ոչնչացումը։ Արցախի Հանրապետության, Հայաստանի Հանրապետության համապատասխան գերատեսչությունները բազմիցս ահազանգել են Ադրբեջանի կողմից հայկական հոգևոր և նյութական ժառանգության համակարգված դիտավորյալ ոչնչացման դեպքերի, հայկական հոգևոր և մշակութային ժառանգության յուրացման մասին, ասել է Արթուր Թովմասյանը, հավելելով. «Համոզված ենք, որ այս ահազանգերի արդյունքում միջազգային հանրությունը և միջազգային կառույցները բավարար չափով տեղեկացված են կատարվածի մասին»։ Դեռևս 2020 թվականի արյունոտ աշնան ընթացքում Ադրբեջանի կողմից Արցախի մշակութային ժառանգության իրախավորումը միջազգային հանրության կողմից արժանացել է համապատասխան դատապարտող գնահատականների։ Այս համատեքստում մեծապես կարևորվել է ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահող երկրների, Ռուսաստանի, Դաշնության, Ֆրանսիայի, Միացյալ Նահանգների մտահոգությունները Արցախում հայկական մշակութային և հոգևոր ժառանգության հետագա ճակատագրի շուրջ, գործնական աջակցություն ցուցաբերելու պատրաստակամությունը և միջազգային մասնագիտացված կառույցների ներգրավման կարևորության մասին հայտարարությունները։ Ելույթում Թովմասյանը կարևորել է հատկապես Ռուսաստանի Դաշնության կողմից այս հարցի նկատմամբ ընդգծված վերաբերմունքը և իրականացված գործնական քայլերը։ Ապրելով իր սրբացած հողում, մեր ժողովուրդն աշխարհին ապացուցում է, որ Արցախը կա, ապրում է պայքարելով իր երկրում ապրելու, ինչպես նաև մշակութային ժառանգության պահպանման ու պաշտպանության իրավունքների համար», նշել է Արցախի ազգային ժողովի նախագահը։ Աբովյան համայնքի Մայակովսկի բնակավայրում 2019 թվականին ծնված և ընդունելության համար հերթագրված երեխաները կհաճախեն մանկապարտեզ։ Ուրախությամբ տեղեկացնում են Աբովյանի համայնքապետարանից։ Մայակովսկ ու Զեփյուր մանկապարտեզում այսօր տեղի է ունեցել նոր կրտսեր խմբի բացում։ Աբովյանի համայնքապետարանի աջակցությամբ Մայակովսկ ու մանկապարտեզին տրամադրված գույքն ու առաջին անհրաժեշտության պարագաները լիովին բավականացնում են երեխաների խնամքն ու կրթական աշխատանքները պատշաճ մակարդակով կազմակերպելու համար։ 2020 թվականի սուբվենցիոն ծրագրի շրջանակում Մայակովսկ ու Զեփյուր մանկապարտեզը վերանորոգվել է, սակայն ընթացիկ աշխատանքները շարունակվում են։ Համայնքապետարանի հետ համագործակցությամբ ամերիկահայ բարերարներ Հրաչ և Թանյա Ջաղացպանյանների հովանավորությամբ այս պահին ընթանում են խաղահրապարակի կառուցման և բակային բարեկարգման աշխատանքները։ Հակակոռուպցիոն դատարանի դատավոր Տիգրան Դավթյանը 15 միլիոն դրամ գիրավի դիմաց ազատ է արձակել արտակարգ իրավիճակների նախկին նախարար Անդրանիկ Փիլոյանին, այս մասին տեղեկացնում է Armlure-ը։ Հիշեցնենք, որ 2022 թվականի մարտի 31-ին Հակակոռուպցիոն կոմիտեն հայտնել էր, որ արտակարգ իրավիճակների նախկին նախարար Անդրանիկ Փիլոյանին մեղադրանք է առաջադրվել, քրեական գործով ևս 8 անձ ունեն մեղադրյալի, իսկ ավելի քան 10 անձ կասկածյալի կարգավիճակ։ Մասնավորապես նախաքննությամբ պարզվել է, որ արտակարգ իրավիճակների նախարար Փիլոյանը նախարարության հետ համագործակցող սահմանափակ պատասխանատվությամբ ընկերության օգտին իր լիազորությունների շրջանակում գործողությունների կատարման համար իր խորհրդական ԱՀ-ի օժանդակությամբ 2022 թվականին ստացել է խոշոր չափերով կաշառք։ Կոտայքի մարզպետարանի կրթության մշակույթի սպորտի վարչության մշակույթի և սպորտի բաժինը հայտնում է հոկտեմբերի 4-ից 7-ին նախազորակոչային և զորակոչային տարիքի երիտասարդության հանրապետական ռազմամարզական խաղեր են անցկացվել Կոտայքի մարզում։ Հոկտեմբերի 4-ից 7-ին Հրազդանի Հովսեփ Օրբելու անվան թիվ 13 ավագ դպրոցում Չարենցավանի պետական քոլեջում, Աբովյանի Արթուր Վանոյանի անվան թիվ 6 ավագ դպրոցում, Քասախի Գևորքյանի անվան թիվ 1 միջնակարգ դպրոցում տեղի են ունեցել համապատասխանաբար Հրազդանի, Չարենցավանի, Կոտայքի իրի տարածքային փուլերը։ Մարզի ավելի քան 30 դպրոցներ մասնակցել են այս միջոցառմանը, 8 դպրոց անցել է մարզային փուլ։ Տարածքային 4 փուլերի հաղթող դպրոցներն են Հրազդանի թիվ 13 ավագ դպրոցը, Քախսիի միջնակարգ դպրոցը, Բջնիի միջնակարգ դպրոցը, Չարենցավանի ավագ դպրոցը, Զարի միջնակարգ դպրոցը, Բալահովիտի միջնակարգ դպրոցը, Քասախի թիվ 1 միջնակարգ դպրոցը և Մրքաշենի միջնակարգ դպրոցը։
Ըստ ոստիկանության օպերատիվ հաղորդագրությունների ամփոփագրերի, հոկտեմբերի 10-ից 11-ին ոստիկանության ստորաբաժանումները բացահայտել են հանցագործության 46 դեպք, որից 4-ը նախկինում կատարված։ Հայտնաբերվել է 1 հետախուզվող կամավոր, ներկայացել է 1 հետախուզվող, գրանցվել է զենք զինամթերքի կամավոր հանձնման 2 դեպք։ Նախկինում կատարված հանցագործություններից բացահայտվել է անձնական ունեցվածքի գողության 3, մարմնական վնասվածք պատճառելու 1 դեպք։ Անցած 1 օրվա ընթացքում հանրապետությունում արձանագրվել է ճանապարհատրանսպորտային 20 պատահար, 1 մարդ զոհվել է, 29-ը ստացել տարբեր աստիճանի մարմնական վնասվածք։ Հոկտեմբերի 10-ին ժամը 19:30-ի սահմաններում Եղվարդ Զորավան ճանապարհին իրար են բախվել ՎԱԶ-2106 և ՎԱԶ-2106 մակնիշի մեքենաներ։ Պատճառվել է նյութական վնաս բախումից ռոպեներ անց ժամը 19:45-ի սահմաններում նույն վայրում ԳԱԶ-24 մակնիշի մեքենայի վարորդը վրաերթի է ենթարկել ՎԱԶ-2107-ի վարորդին, 2 այլ քաղաքացիների ապա բախվել Opel մակնիշի մեքենայի և դիմել փախուստի։ Վրաերթի ենթարկվածները տեղափոխվել են հիվանդանոց։ Ձեռնարկված միջոցառումների արդյունքում նույն օրը ժամը 22:35 ԳԱԶ-24-ի 67-ամյա վարորդը հայտնաբերվել ու ձերբակալվել է։ Նա ներկայացվել է նախաքննական մարմնին։ Ժամը 23:30-ին հիվանդանոցից հաղորդում է ստացվել, որ վրաերթի ենթարկվածներից 31-ամյա մնացական Սողոմոնյանը մահացել է։ Կատարվում է նախաքննություն։ Անվտանգ ճանապարհային երթևեկություն ապահովելու նպատակով ճանապարհային ոստիկանության 2-րդ սպայական գումարտակի ծառայողները հոկտեմբերի 3-ից 10-ը մարզերում բացառությամբ Շիրակի և Լոռու մարզերի պարբերաբար իրականացրել են ուժեղացված ծառայություն, հայտնաբերելով ճանապարհային երթևեկության կանոնների 3323 խախտում, պահպանվող հատուկ տարածքներ տեղափոխելով 40 տրանսպորտային միջոց։ Հայտնաբերվել է ոչ սթափ 36 առանց վարորդական իրավունքի վկայականի 1 վարորդ, 17 մեքենա շահագործվել է առանց ապահովության պայմանագրի, 2-ը թաղանթապատված դիմապակիով, 83-ը ոչ սահմանված հատվածում փակցված համարանիշերով, բացի այդ 2 վարորդ ուղանվել է վարելիս ծխելու համար։ Ի դեպ, անցած 5-7-ի ճանապարհային ոստիկանության 2-րդ սպայական գումարտակի և ուղեկցող հատուկ վաշտի ծառայողները աշտարակ քաղաքում իրականացրել են ուժեղացված ծառայություն և վերը նշված 3323 խախտումից շուրջ 40-ը հայտնաբերել են հենց աշտարակ քաղաքում։ Նմանօրինակ ուժեղացված միջոցառումները պարբերական են։ Հոկտեմբերի 7-ից 11-ին փրկարար ծառայության ճգնաժամային կառավարման ազգային կենտրոնում 22 հազանգ է ստացվել հանրապետության տարբեր խոտածածկ տարածքներում բռնկված մոտ 200 քառակուսի մետր և ավելի տարածք ընդգրկող հրդեհների վերաբերյալ։ Մասնավորապես Կոտայքի մարզի Աբովյան, Հրազդան, Չարենցավան քաղաքներում, Նորգեղի, Ջրվեզ, Բրջնի գյուղերում։ Հրշեջ փրկարարները մարել են հանրապետության տարբեր տարածքներում բռնկված հրդեհները ընդհանուր մոտ 55 հեկտար մակերեսով։ Արտակարգ իրավիճակների նախարարությունից տեղեկացնում են, հանրապետության տարածքում ավտոճանապարհներն անցանելի են։ M3 ավտոճանապարհի Արմավիրի մարզի Լուսագյուղ Երասխահուն հատվածում գտնվող կամրջի վնասման հետևանքով ճանապարհահատվածի երթևեկությունն իրականացվում է 1 գոտիով երկկողմ երթևեկությամբ։ Սյունիքի մարզի Գորիս Սիսյան ավտոճանապարհին մառախուղ է։ Ստեփան Ծմինդալարս ավտոճանապարհը բաց է բոլոր տեսակի տրանսպորտային միջոցների համար։ Հիդրոթերևութաբանության և մոնիտորինգի կենտրոնից հայտնում են, հանրապետության տարածքում հոկտեմբերի 12-ին, 13-ին, 14-ի գիշերը, 16-ին սպասվում է առանց տեղումների եղանակ, հոկտեմբերի 14-ից երեկը 15-ին առանձին շրջաններում սպասվում է անձրև և ամպրոպ, քամին արևմտյան 2-ից 5 մետր վարկյան արագությամբ, ամպրոպի ժամանակ հնարավոր է քամուշ գնացում մինչև 20 մետր վարկյան արագությամբ, օդի ջերմաստիճանը հոկտեմբերի 12-ի գիշերը կնվազի ևս 2-ից 4 աստիճանով։